չգիտեմ Տավուշում ինչպես է եղել, բայց մեր դպրոցներում, երբ որ ուղարկվել է հանձնարարականը կզնակից, այսինչ թեմայով պետք է գրվի, հա, օրինակ մեր դպրոցում մենք խիստ պահել ենք, չէ, եւ սովորողները երբ որ եկել են գրելու, իրենք չեն իմացել հարցադրումները, նախապես պատրաստված չեն եղել։ Բայց ես տարբեր կողմերից, տարբեր տեղերից լսել եմ խնդրանք, հա, կարող եմ պարզ ասել, ինձ զանգահարել է մայրիկս եւ ասել է, մեր հարեւանի աղջկան հանձնարարել են, ուսուցիչը ասել է շաբաթ կիրակի կգրեք, սպիտակ ձին, երկուշաբթի հետներդ կբերեք։ Ինչ եք արել։ Ինչ որ օգնություն ցույց եմ տվել։ Ինչ կարող էի անել։ Եւ ես կարծում եմ, որ դա ոչ առաջին, ոչ վերջին դեպքն էր։ Այսինքն ուսուցիչները երևի թե այնքան են ուզում, եւ ես նորից եմ ասում, չեմ մեղադրում, որովհետեւ ստեղ արդեն մի քիչ ուրիշ դաշտ պիտի գնանք, թե ինչու է ուսուցիչը անպայման ուզում լավ արդյունք ցույց տալ եւ ինչու է ասում նախապես գնացեք, գրեք, բերեք, որովհետեւ մենք երկուշաբթի հանձնելու ենք էսը։ Սա խնդիր է։